Այսինքն ժողովուրդ տարածք, Տիկին Հակոբյան, իշխանության դիմախոսները պնդում են, որ հա 1 տարի է անցել ու իշխանությունը ինչ որ արմով տապալել է հասարակության հույսերը, որ կապվում էր իրենց հետ։ Արդյոք համաձայն եք այս կարծիքի հետ ու վերջին շրջանում ձեր առաջ յուրաքանչյուր գործողություն այսպես էլ քննադատության է ենթարկվում, նույնիսկ ձեր հագուստը միանգամից համացանցում հա բուրըն քննարկման արդյունք է։ Արդյոք սա կապում եք նրա հետ, որ հա իշխանությունը ինչ որ առումով գուցե չի արդարացրել հասարակության հույսերը։ Իմ հագուստի հնագատմամբ քննադատությունը ենթադրաբար պետք է կապ ունենա հասարակության վստահության հետ, իշխանության նկատմամբ, հասկանում եմ, հայ այդպես իրենց կապ չունեն։ Հասարակության վստահության վերաբերյալ չեմ ուզում այդքան մանրամասն խոսել դրա մասին, իմ անձնական կարծիքն ասել, ես չեմ համարում, որ ես իրավացում եմ դաշնակցել ճիշտ կնի, որ ես դրա մասին խոսեմ։ Ուղղակի վերջին սոցիալական հարցումները ցույց տվեցին, որ այդ կանխատեսումը, որ հասարակության վստահության իշխանության նկատմամբ կասել է կանխատեսում է, այնքան իրականությունս չեն համապատասխան, կամ առհասարակ իրականության չեն համապատասխան, որովհետև 1 տարի հետո այդ հարցումների արդյունքները ցույց են տալիս, որ միշտ վստահություն կա։ Իսկ վերաբերում է իմ արած գործունեության նկատմամբ քննադատությանը, եթե ես ոչինչ չանեմ, նստեմ բանը, իհարկե որևէ քննադատության չեմ արժանանա, բայց արդյոք դա լավ ուղղություն կլինի։ Եվ արդյոք ես գտնում եմ, որ կարողանում ինչ-որ ձևով օգտակար լինել, ինչ-որ ձևով իմ չափով իմ նախորդությունները, օրինակ ֆոնդերի շրջանակներում կամ որտեղ ղեկավարի դիտին կարողանում օգտակար լինել մեր երկրի, մեր պետության, մեր քաղաքացիներին, և ոչ մի կերպ ինձ չեմ ների, ես չեմ գտնում այն պատճառաբանությունը, որ պետք է ասեմ, ոչինչ չանեմ, նստեմ տանի, հակերպես շատ հեշտ կլինի, որովհետև այս տարբերակը բավականին դժվար է տրվում, բայց նաև չեմ կարող գտնել այդ արդարացումը ինքս ինձ համար։ Իսկ եթե ես ինչ-որ բան անում եմ, բնականաբար նաև կքննադատվի դա, եթե միանգամայն նորմալ է, ես նաև չեմ ուզում, երբ որ իսկապես տեսնում եմ, որ արել եմ մի բան, թույլ եմ տվել մի սխալ քննադատությանը առաջացել, արժանացել, այդ դեպքում վատ եմ ուզում, մտածում եմ, որ պետք է ուղղել, եթե նման սխալ չանել, պետք է ավելի զոր լինել, եւ այլն եւ այլն, բայց ըստ էության առհասարակ քննադատությունից բաց չեմ ուզում։ Ինչ վերաբերում է հագուստին նույնն է, բոլոր դեպքերում, այսինքն բոլորին նեմետ առումով կնեցու, եթե այնքան նուր թեմա է, որովհետև անհնար է հասնել այնպես, որպեսզի բոլորին դա դուր գա, և ընդհանրապես իմ կարծիքով դա մի քիչ ավելով թեմա է, այդ թեմային առհասարակ հագուստի մասով ես միայն կենտրոնացել եմ հայկական արտադրանքի խթանելու վրա, դրա համար առանձնապես չեմ էլ հետաքրքրվում, շատ չեմ խորանում հարցի մեջ, թե լավ է, վատ է, կամ այսպես կամ այնպես կամ ինչ ասացին, ինչ կարծիք ձևավորվեց, այլ շատ ուրախանում եմ, որ մարդիկ ճանաչում են, որտեղ ինքը երբևէ նախկինում տեղյակ չէի, որքան եմ դա անմոթան է, տեղյակ չէի հայկական բրենդերի տարտադրությունից, չգիտեի, որ այդքան մեծ ծավալի ընդունություն կա, և հիմա ուղղակի ուզում եմ այդտեղ էլ օգտակար լինել և մարդկանց տեղեկացնել, և ինչու մեր քաղաքացիները նրանք ճիշտ է թեմա է, նաև որ ավելի թանկ են հայկական արտադրության ծեսները և այլն, բայց վճարունակ մարդիկ, որ նախ ուզում են լինել տարբեր իսպանական, չգիտեմ, ինչ բրենդներից օգտվել, կարող են ուշադրություն դարձնել և տեսնել, որ հայկական արտադրության մեջ էլ կարող են ընդվել լավ իր և ներ, ինչ որ կխթանեն զարգացմանը, որովհետև ինչպես էժանանան այդ հագուստը, եթե սահմանափակ դրող մարդիկ են դրանցից օգտվում, որպես շատ դառնան, որպեսզի ավելի շատ գումար կտրվի, որպեսզի կողանազայվանան ավելի շատ արտադրել ինքնարժեքը, միջացնել և այլն և այլն։ Հագուստի մասով ճիշտ ասած ինձ միայն դա է հիմա հետաքրքրում, և հույս ունեմ, որ ժամանակի ընթացքում կարողանա նաև այստեղ ինչ-որ օգտակար լինել իրավիճակ։